Հայ բիբլիական ժողովրդի համար մայիսը առանձնահատուկ խորհուրդ ունի։ Մայիսը դարձել է պատմական հաղթանակների և բախտորոշ իրադարձությունների ազդարարողը։ Այսպիսով, մայիսի 9-ին հայ ժողովուրդը տոնում է 3 հիմնական տոն. հայրենական մեծ պատերազմի հաղթանակը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բանակի կազմավորումը, Շուշիի ազատագրումը։ Հայրենական պատերազմի տարիներին հայ ժողովուրդն արժանի ներդրում ունեցավ հիտլերյան Գերմանիայի դեմ պայքարում։ Ինչպես նշել է խորհրդային մարշալ Գեորգի Յուկովը, հայ մարտիկները, զինվորից մինչև մարշալ, իրենց ծածկել են քաջարի ռազմիկների անթառամ փառքով։ Հայրենական մեծ պատերազմի հերոսի կոչմանն է արժանացել 116 հայ։ Խորհրդային միության հերոսի կոչմանն են արժանացել Հովհաննես Բաղրամյանը և Նելսոն Ստեփանյանը։ Հայրենական պատերազմին մասնակցել են ընդհանուր առմամբ 600,000 հայեր, որից 300,000-ը Հայաստանից, մյուսները խորհրդային միության մյուս հանրապետություններից։ 200,000 հայ սպաներ, մարտիկներ զոհվեցին խորհրդային երկրի պաշտպանության և հաղթանակի համար։ Փառավոր մարտական ուղի են անցել 89-րդ Թամանյան դիվիզիան, 76 լեռնահրաձգային, 408, 409, 390-րդ դիվիզիաները։ Հայկական դիվիզիաները մասնակցեցին Կովկասի, Ղրիմի պաշտպանության, խորհրդային երկրի և Արևելյան Եվրոպայի բազում ժողովուրդների ազատագրման մարտերին։ Հայկական 89-րդ դիվիզիան իր մարտական ուղին ավարտել է Բեռլինում, 409-րդը Չեխոսլովակիայում։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակը նաև հայ ժողովրդի հաղթանակն էր, քանի որ այդ հաղթանակի շնորհիվ հերթական անգամ ձախողվեցին Թուրքիայի ծրագրերը, որը օգտվելով իրավիճակից փորձում էր զոր կուտակել հայ-թուրքական սահմանի մոտ։ День Победы, как он был от нас далек, как в костре потухшем таял уголек. Были версты, обгорелые были, этот день мы приближали, как могли. Этот день Победы порохом пропах. Это праздник с сединою на висках. Это радость со слезами на глазах. День Победы, День Победы, День Победы. Ни ночи у мартеновских печей не смыкала наша Родина очей. Ни ночи битву трудную вели, этот день мы приближали, как могли. Этот день Победы, День Победы, порохом пропах. Это праздник, с сединою на висках. Это радость со слезами на глазах. День Победы, День Победы, День Победы. Здравствуй, мама, возвратились мы не все, босиком бы пробежаться по росе. Пол Европы прошагали пол земли. Этот день мы приближали, как могли. Этот день Победы, День Победы, порохом пропах. Это праздник, с сединою на висках. Это радость со слезами на глазах. День Победы, День Победы, День Победы. Это
իմ սուրբ հայրենիք, դու իմ Հայաստան, որդիներդ քաջ, հզոր, անսասան, անկոտրում ոգին միշտ բարձր են պահել, Բեռլինում հաղթական քոչարին պարել, ազգ իմ փառավոր, խաչի զորությամբ, դարեր ես անցել, մնացել անպարտ, մարտեր են հաղթել տղերքդ խիզախ, տուն վերադարձել, խրոխտ ու հպարտ, ու կրկին մայիս, ու նորից պայքար, կռիվ են գնում դեպ Արցախ աշխարհ, թշնամու ճանկերից երկիրն ազատում, մի էջ է լահա փառահեղ կերտում, եւ ահա այսպես եռատոն ամիս, ունենք ու պիտի պարտական լինենք, տղերքին այն քաչ, ովքեր կռվեցին մեր հողի համար։ Հայրենական մեծ պատերազմից հետո տարիներ անց 1988-ից 1994 թվականներին սկսվում է Արցախի համար պայքարը, Ադրբեջանի և Հայաստանի միջև արցախա-ադրբեջանական զինված հակամարտությունը, 1988-ից 1991 թվականների գարնանը մինչև կրել են տեղական բնույթ, հետագայում Ադրբեջանը օգտվելով ԽՍՀՄ ղեկավարության աջակցությունից շարունակում է զավթել հայկական գյուղերը և բնակիչներին արտաքսել իրենց բնորաններից։ 1991 թվականի ապրիլ-մայիս ամիսներին ադրբեջանական հատուկ նշանակության ջոկատները, օսմանականները խորհրդային բանակի աջակցությամբ բացահայտ պատերազմ սկսեցին Շահումյանի և Գետաշենի դեմ։ Ապրիլի 30-ին սկսվեց կալցո գործողությունը։ Կատաղի մարտեր տեղի ունեցան Գետաշենում և Մարտունաշենում։ Այդ մարտերում հերոսաբար զոհվեցին Թաթուլ Կրպեյանը, Սիմոն Աչիգոզյանը, Արթուր Կարապետյանը, Վալերի Նազարյանը, Զարզան Դանելյանը։ 1992 թվականի փետրվարին Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհուրդը հատուկ որոշում ընդունեց Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանությունը ուժերի մասին, որով բոլոր զինված ջոկատները կոչվեցին Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանական ուժերի և համախմբվեցին մեկ միասնական հրամանատարության ներքո։ Հրամանատար նշանակվեց Արկադի տեր Թադևոսյանը, կազմակերպվեց նրանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության խորհուրդ Արթուր Մկրտչյանի գլխավորությամբ։ ԼՂՀ Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյան։ Հիշատակը միշտ փառավոր ընկեր։ Ծնվել է 1959 թվականի Հադրութի շրջանի Էդիլու գյուղում։ 1976 թվականին ավարտելով գյուղի միջնակարգ դպրոցը ընդունվել է Երևանի պետական համալսարանի պատմական ֆակուլտետ։ Հետո սովորել է Մոսկվայի Մակլայի անվան ազգագրական ինստիտուտի ասպիրանտուրայում։ 1981-ից 83 թվականներին աշխատել է Հայաստանի ազգագրության պետական թանգարանում։ 1986 թվականին տեղափոխվել է Ծննդավայր և աշխատել որպես Հադրութի պատմաերկրագիտական թանգարանի տնօրեն։ 1988 թվականին պաշտպանել է թեկնածուական թեզ և ստացել պատմական գիտությունների թեկնածուի աստիճան։ 1992 թվականի հունվարին ընդունվել է ԼՂՀ Գերագույն խորհրդի նախագահ։ Ով կամավոր է գրվում, այն օրից հերոսենա, իր ազգի ազնիվ կռվում, ամենամեծ հույսնենա, սիրահոժար մահնաճկերին է գնում, առյուծի պես է կռվում, սիրահոժար մահնաճկերին է գնում, առյուծի պես է կռվում, չի երազում ոչ անուն, ոչ ոսկի, ոչ կանց, հայրենիքն է իր հոգում, սարփազան նախանց, կռիվներ է մղում նա, ոցեր ու մանշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ, կռիվներ է մղում նա, ոցեր ու մանշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ։
գաթարջունի բյուրթելոսող նանորեն թեսաներում չլինի գերի եկարացունիրեն նասենքի հետ բսակվելու է գանում սիրահարված է կրվում նասենքի հետ բսակվելու է գանում սիրահարված է կրվում չի երազում ոչ ամուն ոչ ոսկի ոչ գանց հայրենիքն է իր հոգում սարփազան նախանց կռիվներ է մղում նա ոցերում անշեջ սխրանքները չի պատմում պահում է իր մեջ կռիվներ է մղում նա ոցերում անշեջ սխրանքները չի պատմում պահում է իր մեջ հոգի հայրենյաց կամ երացկոտ պատանին աստված կանչեմ թողնրա մուրազները կատարվի մի փամփուշկա իր անունով է գնում նրա հույսով է գնում մի փամփուշկա իր անունով է գնում նրա հույսով է գնում չի երազում ոչ պաշտոն ոչ ոսկի ոչ գանց հայրենիքն է իր հոգում սարփազան նախանց կռիվներ է մղում նա ոցերում անշեջ սխրանքները չի պատմում պահում է իր մեջ կռիվներ է մղում նա ոցերում անշեջ սխրանքները չի պատմում պահում է իր մեջ միասին լայ ավելի բարձր գնացինք միասին Արցախի պաշտպանական ուժերի առջև խնդիր դրեց լռեցնելու Ստեփանակերտը և շրջակա հայկական գյուղերը ռմբակոծող թուրքական հենակետերը։ 1992 թվականի հունվարի 19-ից 20-ը հայ ազատամարտիկները լիովին ազատագրեցին ռազմական հենակետերից մեկը՝ Կրկժանը։ Այդ հաղթանակը քաղաքական և հոգեբանական կարևոր նշանակություն ունեցավ։ 1992 թվականի հունվարին թեժ մարտեր տեղի ունեցան Քարինտակի մատույցներում։ Շուշիի բարձունքից գրոհող թշնամին չկարողացավ տիրել կրակի տակ գտնվող Քարինտակը։ Լեռները թպարտ վեր են բարձրանում, որ փառքդ վերև տանեն հայրենիք, արծիվները վեց երկինք են հասնում, որ փառքդ վերև տանեն հայրենիք, հովերն ու հողմերն աշխարհ են շրջում, որ փառքդ չորս կողմ տանեն հայրենիք, աղբյուր ու բուսան երգ են կարկաչում, որ փառքիդ գով քանեն հայրենիք, իսկ զավակները տանգին իրենց այրումն են տալիս սրտագին, որ փառքդ անմահ պահեն հայրենիք։ Համար ամենավտանգավորը Խոջալուն էր, որ փակում էր Ստեփանակերտ Ասկերան մայրումին։ Այստեղի կրակակետը լրացնելու համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ռազմական ուժերը որոշեցին առաջին հերթին հսկողության տակ վերցնել օդանավակայանը, որտեղ վաղուց իշխում էին հատուկ ջոկատայինները։ 1992 թվականի փետրվարի 25-ի լույս 26-ի գիշերը հայկական ջոկատները Աշոտ Ղուլյանի գլխավորությամբ հասան առաջավոր դիրքեր։
Անակնկալի եկած հակառակորդը նահանջեց, կրակակետերը լռեցին առանց զոհերի, հաջորդ պարտությունը հակառակորդի դա Խոջալուն էր, քանի որ իրենց իսկ ձեռքով կոտորում էին իրենց իսկ բնակչությանը, փորձում էին մեղքը գցել հայկական կողմի վրա։ 1965 թվականի ապրիլի 21-ին Արագածոտնի մարզի Թալինի շրջանջյուղում Արեգ Հունար Թաթուլ, որը հենց իր անունով էլ անվանվել է։ 1957-ից 1990 թվականներին սովորել է ԵՊՀ-ի պաշտպանության ֆակուլտետում։ 1990 թվականին անդամագրվել է ՀՅԴ կուրսատության շարքերը։ 1990 թվականին նա մեկնում է Արցախ, որտեղ վիճակը շատ վատ էր։ Իր իսկ հիմնած զինված խմբով 1990 թվականի սեպտեմբերից մինչև 91 թվականի մայիսը ղեկավարել է Գետաշեն Մարտունաշեն ինքնապաշտպանությունը ընդդեմ ադրբեջանական զինված ուժերի, ռուսական բանակի և ոստիկանական խմբավորումների։ Զոհվել է 91 թվականի ապրիլի 30-ին օղակգործողության ժամանակ, հետմահու արժանացել է ՀՀ ազգային հերոսի կոչմանը։ Տոշնիա 92 թվականի մայիսի 8-ին ազատագրվում է Շուշին։ Բերդաքաղաք Շուշին Արցախ աշխարհի սիրտն է։ Ով տիրել է Բերդաքաղաքին, նա տիրել է ամբողջ աշխարհին։ Եվ պատահական չէ, որ Արցախ ներգուժած օտար թշնամիները առաջին հերթին փորձ են արել նվաճել Շուշին։ 18-րդ դարի կեսին, սակայն քաղաքը ոչ թե նվաճվում, այլ նրան ուխտադրոշ տիրացած Մելիք Շահնազարյանը այն հանձնում է Սառը Ջալու կոչվող ցեղի առաջնորդ Փաննա խանին։ Եվ այդ ժամանակներից հյուսվում է քաղաքի առեղծվածային հանգույցը։ Ներքևի մասում բնակվեց թուրքը։ Եկեղեցիների կողքին հայտնվեցին մզկիթներ։ Իսկ 1920 թվականի մարտին թուրքը հրդեհեց և կոտորեց հայկական քաղաքը։ Արցախա-ադրբեջանական ընդհարումների ժամանակ 1989 թվականին քաղաքը լքեցին վերջին հայերը։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղը հռչակեց իր անկախությունը։ Չհամակերպվելով այդ քաղաքական որոշման հետ եւ օգտվելով ստեղծված իրավիճակից Ադրբեջանի հանդեպ քաղաքական հարցը տեղափոխվեց ռազմական հատույթ։ Փորձելով ուժով նվաճել նորաստեղծ հանրապետությանը, Ադրբեջանը հայ ժողովրդի դեմ հանեց իսկական լուրջ զենքեր, տանկեր, ավիացիա եւ հրթիռներ։ Թշնամին ամեն օր հրետակոծում էր Ստեփանակերտը և շրջակա գյուղերը 1991-ից 93 թվականների մայիսի սկիզբ։ Շուշիից, ինչպես նաև Վանհան, Քալար, Ղայբուլու, ադրբեջանական բնակավայրերից Ստեփանակերտի վրա հարձակվել են հազարավոր արկեր, որոնց մի մասը գրադկայաններից։ Այդ հրետակոծությունների հետևանքով զոհվել է 111 և վիրավորում է ստացել 332 խաղաղ բնակիչ։ Հայաստանի Հանրապետությունը օգնում էր այն ժամանակ ինչով որ կարող էր։ Հայաստանի Հանրապետությունում արդեն Պաշտպանության կոմիտեի հիմքի վրա կազմավորվել էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, որը կանոնակարգում էր Հայաստանի սահմանների և Արցախի ազատագրման գործին լծված 80-ից ավելի կամավորական ջոկատների գործունեությունը։ Հարկ է նշել, որ այդ ժամանակ Արցախում և Հայաստանի Հանրապետությունում չկար ցամաքային ճանապարհ։ Իմայն կապը ապահովում էր ուղղաթիռների և օդային ճանապարհով։ 1992 թվականի մայիսի 8-ին ազատագրվում է Շուշին, ինչը բեկումնային նշանակություն ունեցավ Արցախի ազգային ազատագրական պայքարում։ Շուշիի ազատագրման գործում իր ողջ ուժով դրսևորեց հայ ժողովրդի հաղթական և մարտունակ ոգին։ Քաղաքի և իրագործման պատասխանատվությունը ստանձնեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանական ուժերի հրամանատար գնդապետ Արկադի Տեր-Թադևոսյանը։ Նրա կողքին էին սպարապետ Վազգեն Սարգսյանը, գեներալ Գուրգեն Ղարիբալյանը, շտաբի պետ Ֆելիքս Բզողմյանը։ Գործողությունները մշակվել էին հուշ գաղտնի պայմաններում։ 1992 թվականի մայիսի 4-ին որոշվեց իրագործել Շուշիի գրավման հարսանիք լեռներում գործողությունը։ 1959 թվականի մարտի 5-ին հայազգի ռազմական և քաղաքական գործիչ։ Նա եղել է ՀՀ առաջին ՊՆ նախարար, նա եղել է ՀՀ վարչապետ։ 1999 թվականի օկտոբերի 27-ին սպանել է աբեկչության ժամանակ խորհրդանում։ Վազգենը իր գործողությունները քաղաքական և ռազմական դաշտից սկսել է 1988 թվականին Արցախյան շարժման ժամանակներից, որի նպատակն է Արցախը միացնել Հայաստանի Հանրապետությանը։ Նա եղել է Արցախյան պատերազմի ամենաակտիվ հրամանատարներից մեկը։ Տարբեր պաշտոններում մասնակցել է ռազմական գործողություններին, մինչև 1994 թվականը, երբ կնքվեց զինադադար և Արցախը դե ֆակտո անկախություն ձեռք բերեց։ Վազգեն Սարգսյանը հետմահու ստացել է սպարապետ անվանումը, քանի որ նա մեծ ներդրում է ունեցել Հայաստանի անկախության, անվտանգության և հայոց բանակի կայացման գործում։ Սարգսյանին շնորհվել է ազգային հերոսի կոչում։
Թշնամին Շուշիում ուներ 2300 զինյալ, իսկ գրոհող հայկական ուժերի թիվը 1700 էր։ Քաղաքի ազատագրման գործողություններին մասնակցում էին մոտ 10 ջոկատ։ Մանրամասն հաշվի էին առնվել ոչ մեծաքանակ այդ ջոկատների հնարավորությունները։ Գլխավոր ուղղությունների պատասխանատուներն էին նշանակվել Քաջարի հրամանատար Սենյան Օհանյանը, Վիրազիտ Չիխչյանը, Արկադի Կարապետյանը, Աշոտ Ղպյանը, Դուշման Վարդանը եւ ուրիշներ։ Մայիսի 8-ի գիշերը 2:30-ին հրետանային կրակի ներքո բոլոր 4 ուղղություններով սկսվեց ընդհանուր գրոհը։ Աշոտ Ղպյանը վիրավոր էր, բայց մնում էր առաջին գծում։ Առավոտյան ժամը 6:30 Արկադի Տեր-Թադևոսյանին հաղորդեց, որ մոտեցել էր Շուշիի Բերդի պատին եւ շուտով կմտնի քաղաք։ Կեսօրին Շուշիի պաշտպանությունը ճեղքված էր հյուսիսից եւ արևելքի։ Քաղաք մտած ջոկատները կռվում էին շուկայի շրջակայքում եւ կենտրոնական թաղամասերում։ Ժամը 18-ին հայ ազատամարտիկները ազատագրեցին քաղաքի կենտրոնը։ Նրանք փողոցային մարտերով մոտենում էին Սուրբ ամենափրկիչ Ղազանչեցուց եկեղեցուն, որն ադրբեջանցիների կողմից վերածվել էր զինապահեստի։ Մայիսի 9-ի կեսօրին թշնամին դիմեց խուճապահար փախուստի։ Շուշիի ազատագրման մարտերում հակառակորդը տրվեց 300 զոհ, 700 վիրավոր, 13 գերի։ Հայկական կողմը ունեցավ 70 զոհ եւ 120 վիրավոր։ Թշնամուց ազատագրվեց եւ ոչնչացվեց 10 զինատեխնիկա, 100-ավոր հրթիռներ ու արկեր։ Արցախի հիմնավորած քաղաքի ազատագրական հետևանքով ամրապնդվեց հայ ժողովրդի հավատահաղթանակի անդր։ Մի գիշերվա մեջ ջոկատ կազմեցին, գործելած հողերը նորից բերեցին, անկուն ու խենթացած մեր արյան կանչով, գրավեցին Շուշին վրեժի տենչով, անկուն ու խենթացած մեր արյան կանչով, գրավեցին Շուշին վրեժի տենչով։ Չենք տա Շուշին մենք ուրիշի կյանքով ենք պահել, մահաբարդ եղբայրներով սարը գրավել, աղտամուքյալ բաջան արդեն ետ բերած, լուսաբացին տեսանք Շուշին ազատված։ Չենք տա Շուշին մենք ուրիշի կյանքով ենք պահել, մահաբարդ եղբայրներով սարը գրավել, աղտամուք Արդարության խղճի մարտիկ ողջ կյանքում, հայոց դատի ու պայքարի բոցերում աչքիդ առաջ վանք ու մանտ են մշտական, ազգի պարծանք երոս Մոնթե Մելքոնյան, հասար օգնության քո ժողովրդին, Մոնթե Մելքոնյան, մեր սիրտ ու հոգի, դարձար առասպել, ռազմական դարբնոց, Արցախը դարձրիր անառիկ ամրոց, բանակը տարած արշավեցիր վեր ու վար, չկար արգելք ու խոչընդոտ քեզ համար, ազատեցիր գերված գյուղեր անհամար, քեզ հազար փառք, անպարտելի զորավար։ Մոնթե Մելքոնյանը ծնվել է 1957 թվականի նոյեմբերի 25-ին Կալիֆոռնիայի Վիսեիլիա քաղաքում, հայ ընտանիքում։ 1972 թվականի ամռանը 15-ամյա Մոնթեն ավարտում է դպրոցը։ Այնուհետև ուսումը շարունակում է Ճապոնիայի Տոկիո Կամանտա Հայց Սկուլ դպրոցում։ Նա տիրապետել է ճապոներեն լեզվին, սովորել է Հարավային Կորեայում, աշակերտելով բուդդայական վանականի մոտ։ Հետագայում մեկնում է Վիետնամ, ականատես լինում պատերազմական գործողություններին։ Երբ վերադառնում է Կալիֆոռնիա, արդեն լիովին տիրապետում է ճապոներենի եւ կարատեի մարտավեստին։ Ուսանել է նաեւ Քերկլիի համալսարանում։ 1978 թվականին նա մեկնում է Իրան, ապա Լիբանան, մասնակցելու Բեյրութի հայ համայնքի ինքնապաշտպանությանը։ 22 տարեկան լիովին տիրապետում է անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն, թուրքերեն, քրդերեն, ճապոներեն, ռուսերեն եւ հայերեն լեզուներին։ 1991 թվականին գալիս է Հայաստանի Հանրապետություն, որտեղ սկսվել էին հայ-ադրբեջանական զինված ընդհանումները։ Նա հիմնել է հայրենասիրների ջոկատը։ 1991 թվականի սեպտեմբերին մեկնում է Արցախ, որտեղ նրան անվանակոչում են Ավո։ 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին նրա ղեկավարությամբ ազատագրվում է նաև Քյարվաճարը։ Մոնթե Մելքոնյանը մահացել է 1993 թվականի հունիսի 12-ին ադրբեջանական զրահմեքենայի կրակոցից Աղդամի շրջանի Մարզիլի գյուղի մատույցներում։ Ազատագրմանը հաջորդեց հաջորդ հաղթական առաջխաղացումը, որը ուղղված էր դեպի Լաչին։ Մայիսի 18-ին հայկական ուժերը մտան Լաչին։ Դրանովից ճեղքելով շրջափակման օղակը եւ Արցախը ցամաքային ճանապարհով միացավ Հայաստանին։ Այս ամենից հակառակորդը լայնածավալ հարձակման անցավ եւ գրավեց Շահումյանի եւ Մարտակերտի շրջանի մի մասը։
1992 թվականին ռազմական դրություն էր հայտարարվել Արցախի ողջ տարածքում։ 93 թվականին հայկական ուժերը ազատագրեցին ռազմավարական նշանակություն ունեցող Քյարվաճառի շրջանը, իսկ 93 թվականին ազատագրեցին Ալդամի մոտ պարտության մատնեցին հակառակորդին։ Կատաղի մարտեր տեղի ունեցան Ֆիզուլիում, Ջաբրայիլում, Կուբաթրի շրջաներում եւ գրավվեցին հայկական զորքերի կողմից։ Հայկական զորքերը գրավվեցին 1993 թվականի հոկտեմբերի 24-ին, նաեւ Պատերազմի ընթացքում հայ կամավորական ջոկատները փայլուն կերպով կատարեցին իրենց վրա դրված պարտականությունները։ Հայաստանի ողջ տարածքից հավաքագրվեցին եւ անդամագրվեցին կամավորական ջոկատներ։ Ոմանք էլ առանձին ջոկատներ ստեղծելով մեկնում էին առաջնագից։ Հայ կամավորական ջոկատները զենքի սուղության եւ չլինելու պատճառով ռազմականացված հիմնարկներից, բուհերից եւ այլ հաստատություններից զենք հայթայթելով մեկնում էին սահմանի ամենաթեժ կետերը հայրենի հողը պաշտպանելու նպատակով։ Արցախյան շարժման ընթացքում հայ եւ Սփյուռքի հայ ժողովրդի զավակները թողեցին մեծ անուններ՝ Ժիրայր Սեֆիլյան, Մոնթե Մելքոնյան, Մկրտիչ Ղազարյան, Արկադի Կարապետյան, Տիգրան Պետրոսյան, Արագած Բոնդո Մկրտչյան, Մաղավուզի Կարո Քարքեջյան։ Արցախյան մարտերին մասնակցեցին նաև Արագածոտնի մարզի Արտաշավան եւ Սաղմոսավան համայնքներից Քաջարի մարտիկներ՝ Սահակ Մանուկյան, Կարեն Մանուկյան, Ռազմիկ Թադևոսյան, Մինաց Գևորգյան։ Իրենց անունները փակուղով պսակեցին եւ մինչեւ վերջին փամփուշտը կռվեցին Արայիկ Հովսեփյան, Աշոտ Հայրապետյան, Մարտին Հովանեսյան։ Արագածոտնի մարզի Արտաշավան գյուղում 1967 թվականի օգոստոսի 8-ին 1974-ից 1982 թվականներին ընդունել եւ ավարտել է տեղի 8-ամյա դպրոցը։ Այնուհետև ուսումը շարունակել է Օհանավան համայնքում, ստացել միջնակարգ կրթություն։ 1984 թվականին սովորել է Երևանի ֆիզիկական կուլտուրայի տեխնիկումում։ Մեկ տարի սովորելուց հետո անցել է ծառայության խորհրդային բանակում 85-ից 87 թվականներին։ Վերադառնալուց հետո ուսումը շարունակում եւ ավարտում է 1988 թվականին։ Նույն տարում անցնում է աշխատանքի նոր Եդեսիայի դպրոցում որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Մեկ տարի աշխատելուց հետո տեղափոխվում է հայրենի գյուղ Արտաշավան եւ ընդունում տեղի դպրոցում որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ, այստեղ աշխատում է մինչ օրս։ 1989 թվականին, երբ Արցախյան շարժումը աստիճանաբար մեծ թափ էր հավաքում, գյուղում 7 հոգանոցում կազմելով մեկնում են հայրենի սահմանները պաշտպանելու։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին անցկացրել է Գորիսի շրջանի Գորնիձոր համայնքի ինքնապաշտպանություն։ Այնուհետև 1990 թվականի հունվարի սկզբին մասնակցում են Երասխավան ինքնապաշտպանական մարտերին։ Երբ պատերազմը Արցախում ավելի էր թեժանում, նրանք մեկնում են Արցախ, միանում Շուշի առանձնակի գումարտակի տղաներին եւ մեկնում Մարտակերտի շրջան, Մատաղիս, Մաղավուզ, Կարմիրավան եւ Քաջավան համայնքների ինքնապաշտպանական մարտերին։ 1992 թվականին աշտարակի վաշտի հետ միասին մասնակցություն են ունեցել Լաչինի միջանցքի գրավմանը։ 1994 թվականի հունվար-փետրվար ամիսներից մասնակցում է Ֆիզուլիի եւ Ղարախամբելիի թեժ մարտերին։ Փետրվարի 10-ին տեղափոխվել է Մուսվի Լեռնաց, որտեղ մասնակցել են մի քանի փոքր գյուղերի գրավմանը եւ մաքրմանը։ 1994 թվականին Արցախ Երամիա հավաքներին, որտեղ պաշտպանում էին Արմատների սահմանները։ 2016 թվականին մասնակցել է Ափրիքարյան պատերազմին։ 2016 թվականի ապրիլի 2-ին իմանալով իր զինակից ընկերոջ որդու Քյանացյանի մահվան մասին, մեկնում է Արցախ, մասնակցել է Մարտակերտի շրջանի Թալեշի եւ Տոնաշեն գյուղերի պաշտպանությանը, այնուհետև ապրիլի 23-ին վերադարձել Զորակոչ 18-ամյա պատանին բանագեր գնում։ Այդ պահին նորից թփրտած բերկրանքից մոր սիրտը։ Նրա աչքի առաջ հայտնվեցին բոլոր հայ զինվորները։ Հայկ Նահապետը, Վարդան Մամիկոնյանը, Անդրանիկ Օզանյանը, Հովհաննես Բաղրամյանը, Վասկեն Սարգսյանը, որքան շատ էին նրանք։ Մայրս թափվեց եւ հպարտորեն ասաց. «Գնա, որդիս, պաշտպանիր քո հայրենիքի սահմանները։ Գնա, որ հայ փոքրիկը հանգիստ քնի։ Գնա, որ հայ մայրը միայն ուրախությունից լացվի։ Գնա, որ հայոց երկնքում միայն հրավառության թնդանոթի ձայնը լսվի, որ խաղաղ բացվեն հայոց արավորները։ Աստված քեզ պահապան հայ զինվոր, թող Աստծո աչու մորդ սիրտը միշտ պաշտպանեն քեզ հետ»։ Չհաղթած Ադրբեջանը շարունակում է չմարսել իր պարտությունը եւ այդ էր պատճառը, որ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով
Լայնածավալ հարձակման անցան առաջ թեժ մարտեր են ընթացել հարավային ուղություններում։ Պատերազմը տևել է 4 օր, այդ է պատճառը, որ կոչվել է քառօրյա պատերազմ կամ ապրիլյան պատերազմ։ Այս պատերազմն հիմնական մարտերը վարում էին 18-ից 20 տարեկան զինվորները, մինչև կհասնեին հիմնական զորքերը եւ կամավորները։ Այստեղ էլ հայ ժողովուրդը համախմբվելով մի բռունցք դարձած մեկնեց առաջնագից։ Հայրեր, որոնք իրենց որդիների կողքին պետք է կռվեին Արցախյան հողը պաշտպանելու եւ իրենց փորձը փոխանցելու իրենց որդիներին։ Ապրիլյան պատերազմը նորից ավարտվեց հայկական կողմի հաղթանակով։ Թշնամին նորից դիմեց Ռուսաստանին հրադադարի խնդրանքով։ Ապրիլյան պատերազմը մեծ տվեց մեծ հերոսներ։ Շուշիի ռազմական գործողությունները մարտական լուրջ մկրտություն էր Հայաստանի Հանրապետության ինքնապաշտպանական ուժերի համար։ Այն իր արժանի տեղն ունի հայ եւ համաշխարհային ռազմարվեստի պատմության մեջ։ Մայիսյան հաղթանակները շարունակական են։ Դրանք միշտ ուղեկցելու են հայ ժողովրդին, որն ապրում եւ արարում է Սրբազան հողում։ Հաղթական մայիսի 9 խորհուրդը թող դառնա բոլորիս համար խորհրդանշական պատգամ։ Հիշել եւ փառաբանել անցյալը, գնահատել անչափթան գնով հաստատված խաղաղությունն ու անդորը, չխնայել ջանքեր հանուն հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության զարգացմանն ու առաջընթացին։ Թող հայ ժողովուրդն արձանագրի միայն հաղթանակներ։ Ավերդացավ Պապերուս, շինացեր գիրը կանգուն, ու թևացիր լայն արձակ, Արարատի լանջերի, հայոց հողը համբուր է, ուր տիրում է թշնամին, ու թևացիր լայն արձակ, Արարատի լանջերի, հայոց հողը համբուր է, ուր տիրում է թշնամին։ Հայոց բանակ հաղթական մնավ իշկանգուն, որդիներով առնական ջարդեք թշնամուն, գրավեցին մեկ Շուշի հասան մարտակեր, կգրավենք մենք անին միշտի